Այսօր Փաստորեն Հեղինից հանձնել է արդեն 10 օր, ստեղծված հանձնաժողովի կողմից վեր են հանվել հեղի հետևանքով պատճառված վնասների ծավալները ամբողջությամբ։ Կնադականները դեռևս մինչև վերջ որոշել գումարային իմաստով չափ անհնար է, քանի որ աշխատանքները տարվում են սելավատարի մաքրման ուղղությամբ դեռևս, իսկ ամբողջությամբ սելավի բերած տիղմը և թափոնները հեռացնելուց հետո նոր վերջնական պատկերը երևի թե պարզ կլինի։ Արդեն իսկ կառավարության որոշում աղետի հետևանքով տուժած բնակիչներին աջակցություն ցուցաբերելու մասով նաև հեղատարի այս պահին խցանված հատվածի մակրման համար հատկացվել են գումարներ համապատասխան։ Այս պահի դրությամբ մասնագիտացված կազմակերպության կողմից աշխատանքները իրականացվում են, աշխատում են 3 տեխնիկա, ծանր էքսկավատորներ, 8-ից ավել բեռնատարներ, նաև մակրվում են քաղաքի հեղեղված փողոցները։ Այս պահին վերջնական այսօր կավարտվի Մանկապարտեզի հարակից տարածքի մակրումը, և նաև աշխատանքները կշարունակվեն դպրոցի հարակից տարածքի մակրման ուղղությամբ։ Գոյուղագծերը կփոխվեն ամբողջությամբ, որոնք խցանվել էին նույնպես լրացուցիչ ուսումնասիրությունները, դա ցույց տվեցին, դա Մանկապարտեզի և դպրոցի ուրեմն գոյուղագծերն էին, այս պահին նույնպես փոխվում են ամբողջությամբ։ Միանգամից ասեմ, որ կառավարության որոշման մեջ խոսքը գնում է ոչ թե վնասի փոխհատուցման մասին, այլ խոսքը աղետից տուժած բնակիչների, տվյալ դեպքում 12 բնակիչներին աջակցություն հատկացնելու մասին է։ Որոշում է կայացվել, որ աջակցություն կստանան այն անձի, ովքեր ունեն վնասված բնակարաններ, բնակմագերես աղետի հետևանքով, ուրեմն այն բնակիչները, ովքեր ունեն վնասված ցանկատարածքներ մշակաբույսերի իմաստով, և այն բնակիչները, ովքեր ունեն գյուղատնտեսական կենտանիների կորուստներ։ Ուսումնասիրությունը իրականում հանձնաժողովի կողմից կատարվել է ամենայն մանրամասնությամբ և նկարագրական մասով։ Այդ աղետի օրերին ոչ մեկ անգամ խմբով 2 կամ 3 հոգի այցելել են բնակարաններ, և այդ ամենը, որպեսզի ապահովի ուրեմն օբյեկտիվությունը ամբողջությամբ, տեսանկարահանվել է ամբողջ պրոցեսը հանձնաժողովի, այնպես որ թե հանձնաժողովի աշխատանքի ուրեմն այդ հատվածը ծավալների որոշման մասով, և թե հետագայում արդեն մարզային հանձնաժողովի մասնագետների կողմից քննադատականները ըստ էության աջակցության համար թերևս բավարար են, որպեսզի բնակիչները կարողանան նորոգել իրենց բնակարանները։ Այլ հարց է, որ բնակիչները սպասում էին, թե իրենց կդրամադրվեն նոր բնակարաններ, կամ այլ հարց է, որ բնակիչները մտավախություն ունեն, որ թերևս այն տներում, որտեղ որ ջուրը հեղատարից դուրս եկած ջուրը հոսում էր տան հարակից տարածքով, որոշ դեպքերում ողողելով նաև պատերը, որ տան բնակարանի վիճակը կարող է վատթարանալ։ հուրախություն մեզ ասեմ, որ այս պահի դրությամբ այլևս ջուրը հեռացված է այդ բնակարաններից, ևս 2 բնակարանների մասին է խոսքը։ Հիմա կանցկացվի լրացուցիչ ուսումնասիրություն, եթե այնտեղ կա բնակավայրի բնակմագերեսի բնակարանի վնասվածության լրացուցիչ աստիճան, ապա համապատասխան կլինի նաև արձագանք։ Ես ամբողջ այս 10 օրերի ընթացքում եղել եմ բոլոր տուժած բնակարաններում, և այս 12 բնակարաններում հատկապես ամենօրյա ռեժիմով հատկացված աջակցությունը ես գտնում եմ, որ միանշանակ բավարար է, որպեսզի այդ տները վերանորոգվեն և գան այն վիճակի, ի սկզբանե, որը որ եղել են մինչև հեղեղը։ Այսինքն դրանք բոլորը, եթե դուք կադրերից էլ տեսել եք, մեծամասնությամբ, գերակշռող մեծամասնությամբ 60-ական, 50-ական թվականներին կառուցված բնակարաններ էին, հին նորոգումով, որոշ դեպքերում փայտյա տանիկով, որոշ դեպքերում հատակով, որը արդեն 30-40 տարվա պատմություն ունի։ Հիմա խոնավություն այդ տներից դուրս գալուց հետո բավարար է, որպեսզի այդ հատակը նորից ներգրավվի, պատերը ծեփոնվեն, և ուրեմն մարդիկ կարողանան
այդ բնակարաններում բնակվել։ Գույքի մասով, գիտեք ինչ, այնտեղ եղել են նույնիսկ ֆանտաստիկ հայտարարություններ, որ մտնում ես տուն, ոչ մեկից համար էլ գաղտնիք չէ, որ տան ուրեմն հենց միջավայրից հենց ոտք դրեցիր, կերևա թե ինչ կարողության տեր կարող է լինել պոտենցիալ այդ տան տերը։ Բայց եղավ հայտարարություն մի տան մեջ, որ ինքը կործրել է թրծագով, ասենք, ոսկեղեն, հսկայական ինչ-որ քանակի, չգիտեմ։ Եվ այլն, պաշարների մասին միանշանակ ամբարված երևի թե դժվար էր հավատալ, որ այսօր որևէ մեկը կարող է ասենք իր նկուղում ունենա 5 պարկ շաքարավազ ամբարված կամ 10 պարկ այլուր և այլն։ Համենայն դեպս մենք այս մասով էլ հայտարարություններ ընդունել ենք ազգաբնակությունից, մենք հայտարարությունները ունենք, այս կառավարության որոշման մեջ ես արդեն նշեցի ինչ մասով է աջակցությունը հատկացվել, իսկ ինչ վերաբերում է ապրուստի վերականգնման և մյուսին, դա արդեն ես համոզված եմ, մենք քաղաքապետանով, համայնքի ուժերով կկարողանանք աջակից լինել, կանգնել բնակության կողքին, այնպես որ ոչ մեկը ծմերնամուտին առանց շաքարավազ չի մնա, ոչ մեկը առանց կահույքի չի մնա, այն ամենաանհրաժեշտ, ամենանվազագույն պահանջներով մարդկանց կբավարարվեն։ Կաջակցենք ընտասկում նորից բարերարների կողմից կլինեն աջակցություններ, այնպես որ աղետի հետևանքների հաղթահարումը մի քիչ ժամանակ է պահանջում, և այդ ժամանակի ընթացքում այդ հետևանքների հաղթահարումը կլինի անպայման։